Ժողովուրդ ջան, էդ ինչ խաղաղությունից եք խոսում, էդ ինչ ճանապարհներից եք խոսում։ Դուք ստից ասում եք ճանապարհները բացենք, ճանապարհ տանք, զարգանանք, խաղաղ ապրենք, Ալիևը ընդից Երևանն ա ուզում։ Էն մարդը Երևան ա ուզում, դուք ասում եք ճանապարհ տանք, խաղաղություն կնքենք։ Չի լինելու ոչ մի խաղաղություն։ Հələ մի հատ օֆիցիալ իրանց սայտերը մտեք, տեսեք ինչ են անում իրանք, ինչ են ասում։ Իրանք արդեն օֆիցիալ Հայաստանի ամբողջ տարածքի քարտեզը գծել են որպես Արևմտյան Ադրբեջան ու լրիվ քաղաքների ու գյուղերի անունները դրել են, քաղաքապետերն ու գյուղապետերն են նշանակել են։ Ոչ մի խաղաղության մասին չի խոսքը։ Իրանք ասում են, Երևանն ենք ուզում։ Դուք ստեղ ուզում եք ձեզ կոտորեք, ասում էիք Արցախը տանք, խաղաղ ապրենք։ Տո Արցախն էլ տվինք, Սյունիքն էլ տանք, Երևանն էլ տանք, մեզ ոչ մեկ չի թողալու, որ մենք խաղաղ ապրենք։ Իրանց երազանքն ա, որ մեզ ոչնչացնեն։ Իրանք արդեն իրանց պահանջները ներկայացրած Երևանով, ամբողջ Հայաստանով պահանջում են։ Զորքներ բերեք կայնացրել են ամբողջ սահմանի ուղղությամբ, դուք ստեղ խաղաղությունից եք խոսում։ Մի հատ գլուխներդ ավազի մեջից հանեք, պատրաստվեք պատերազմի, զինվեք, պատրաստվեք արժանի հակահարված տալու։ Էս մի պատերազմ արդեն դառնալու է Ադրբեջանի կարճ պատմության մեջ վերջի պատերազմը։ Էսա, ուրիշ բան չկա, վերջացավ։